ինչ է Սփյուռքի համար եւ Սփյուռքը ինչ է Հայաստանի համար։ Հայաստանը նախ հայրենիքն է։ Հայաստանը բազմերակն է, Հայաստանը Սփյուռքի մեջքն է եւ տանիքը եւ պետականություն ունեցող Հայաստանը արդեն բացառիկ արժեք է։ Ես գիտեք, անկեղծ ասած համոզված եմ, որ ընդհանրական իմաստով Սփյուռքում թե Հայաստանում այս գիտակցումը կա, որտեղ մենք քաղաքակրթորեն իսկապես են բացառիկ ազգերից ենք, որ մեծ Սփյուռք ունենք, նույնիսկ ֆենոմենալ Սփյուռք, երբ որ քո բնակչության ընդհանրապես աշխարհում հայերի 1/3-ն են Հայաստանում ապրում եւ այսօր ցանցային ժամանակներում, փոքրացող աշխարհի ժամանակներում ունենալ այսպիսի ցանցային իրողություն, դա հզոր քաղաքական, մարդկային, բարոյական եւ մշակութային կապիտալ է։ Այս գիտակցումը կարծում թե Սփյուռքում կա, թե Հայաստանում, բայց խնդիրը այն է, թե մենք ինչպես ենք կարողանում օգտագործել այս ներուժը, այս էներգիան, որը իմ կարծիքով այն ամենազորավոր մարդկային, այսինքն ուժի ամենազորավոր տեսակն է մարդկային ուժի եւ մտքի իմաստով, որը շատ հաճախ այսպես լավ ունավորված չի։ Ես ուզում եմ հավատալ, որ այս կարգի համաձայնողները ոչ միայն այսպես համահայկական ուրակարգեր պիտի ճշտեն, ըստ էության մեզ հաջողվում է ուրակարգեր ճշտել, բայց խնդիրը շատ ավելի, այդ ուրակարգերը կյանքի կոչելու են ուղված, քաղաքական կամք ունենալուն եւ այս պարագայում ես կարծում եմ գլխավոր մարտահրավերը Հայաստանի իշխանություններին է, որ ունենալ այնպիսի պետականություն, ես չեմ ասում հայրենիք քննել է պետականություն, որը հրապուրիչ լինի, արժանապատիվ լինի ցանկացած հայի համար, լինի նախկին ապահը, այսպես ասած, Սփյուռքը, թե ավանդական Սփյուռքը, որպեսզի պատկանելության գիտակցումը, բաժնակից լինելու գիտակցումը եւ գիտակցումից անդին մասնակցությունը, մասնակցային հայը ծնվի եւ մենք, ասենք, օրեցօր տագնապներ դիմագրավող Սփյուռքում, որտեղ նաեւ լեզվին առաջկա, այս լեզուն այլ տատողությունը, մենք կարողանանք արդեն Սփյուռքի 4-րդ կամ 5-րդ սերնդին այդ մասնակցային հայը արտացնել նրա մեջ։ Մարտահրավերը իսկապես Հայաստանի իշխանություններինն է։ Իսկ այսօր Հայաստան, ինչպես Արամ Վեհապարն ասեց, այսօր Հայաստանը դիմագրավում է բազմաթիվ խնդիրների եւ այդ խնդիրների շուրջ լրացումը ինքնին դավաճանություն է։ Մենք պետք է կարողանանք ունենալ այն արժանապատիվ երկիրը, որտեղ աշխարհում ապրող 9 միլիոն կամ 10 միլիոն յուրաքանչյուր հայ ինքը իր սրտի բաբախն է Հայաստանով պայմանավորի։ Կարծիքներ, հա, հնչեցին վարչապետը, նշեց, որ տնտեսական դաշտը սփյուռքահայերի համար պետք է գայթակղիչ լինի, պետք է զարգացնել նաև այդ ոլորտը, Տարա Աբրահամյանը առաջարկեց Հայաստան համահայկական տնտեսական ֆորում ստեղծելու գաղափարը, որը կղեկավարի վարչապետը։ Սրանք խոսքերից գործի անցնող կայլեր, թե մենք տեսել ենք, որ այս տնտեսական համակարգում սփյուռքահայերի համար գայթակղիչ չի դաշտը։ Եթե անկեղծ ասած, այս կարգի հայտարարություններ մենք առիթ ենք ունեցել ճիշտապես 5-րդ համաժողովն է, եւ ոչ միայն համաժողովների ձևաչափում, այլ ընդհանրապես այս մասին շարունակ խոսում են, բայց հիմնականում այդպես կարգախոսից այն կողմ չի անցնում, եւ երբ որ մեր իշխանությունների քաղաքական վարքականն ու վարքագիծը եւ գործելաոճը եւ հայտարարված ճշմարտությունները միմյանց այսպես կհամընկնեն, երբ ես խոսում եմ հրապուրիչ երկիր լինելու մասին, ես բոլորովին մեր պեյզաժը նկատի ունեմ, հայկական, չգիտեմ, չքնաղվնությունը եւ այլն, նախ եւ առաջ նկատի ունեմ բիզնեսի համար, մարդու համար, մարդու իրավունքների համար, իրավական պաշտպանվածության իմաստով երկիր ունենալու մասին։ Եկեք լավատես լինենք հերթական անգամ, որովհետեւ իսկապես աշխարհում արտահրավերները գնալով թանձրանում են եւ չօգտագործել այս հսկայական մարդու ժողովուրդ տեսակ Չիլից մինչեւ Սիդնի եւ Մոնրեալ, Տորոնտո, այսքան աշխարհում գրեթե աշխարհագրություն չի մնացել, որ այստեղ ներկայացում ունենք։ Ես շատ պիտի ունենայի, որ ամեն մեկ այստեղից վերադառնալ, չասել հերթական շքերթի էին մասնակցում։ Շատ ենք ուզում այդ տեսակետները։ Նաեւ այսպես նահանջելու տեղի չունենք եւ մարտահրավերներ, այսպես սոսկ, այսպես Սփյուռքյան մակարդակի մարտահրավերներ չեն, որտեղ աշխարհը ծանր ժամանակներ է ապրում եւ մեր ներուժը այսպես արդյունավետ օգտագործել է պարզապես անցագործությունն է եւ ապակ, ինչպես էլի վեհապարի խոսք հիշեցի, ապագայատեսիլ պետք է լինել եւ կարողանալ համախմբել այս մեր բնական հարստությունը, ինչի անունն է Սփյուռք եւ որը ինչ լավ է, որ ունի պետականություն ունեցող երկիր, հայրենիք, Հայաստան։